Մարտի 17-ին պաշտոնական այցով ախալքալաք էր ժամանել Ամերիկայի Միացյալ Նահանգների արտակարգ և լիազոր դեսպանը Վրաստանում՝ Յան Կելլիի ղեկավարած պատվիրակությունը։ Պատվիրակության կազմում էին դեսպանատան աշխատակիցները։ Բարձրաստիճան հյուրերին ախալքալաքի մունիցիպալիտետի ղեկավարության կողմից ցույց տրվեց ջերմ ընդունելություն։ Պաշտության նախագահ Էդուարդ Աղասարյանի աշխատասենյակում տեղի ունեցավ փակ և խոսություն, որի ընթացքում քննարկվել էին մեր բնակչության հուզող սոցիալ-տնտեսական ոլորտին վերաբերվող աշխատատեղերի ստեղծման, գյուղատնտեսական մթերքների մշակման, տուրիզմի զարգացման և այլ հարցերի մասին։ This is my first trip to Ախալքալաքի and I spend too much time in Tbilisi. Սա իմ առաջին այցն է Ախալքալաք։ Ես շատ ժամանակ եմ անցկացնում Թբիլիսիում, իսկ տարածաշրջաններում ոչ այնքան։ Իմ առաջին այցի ընթացքում հանդիպում ունենալով տեղական ղեկավարության, վարչության և Սագրեբուլոյի նախագահների հետ, տեղի ունեցավ լավ փոխադարձ կառուցողական երկխոսություն, և մենք աշխատում ենք զարգացնել փոխհարաբերությունները տարածաշրջանի տնտեսական զարգացման ուղղությամբ։ Մենք նաև քննարկեցինք իմ երկրորդ այցի մասին, որոշեցինք, որ այստեղ կգամ ամռանը, որպեսզի ավելի շատ տեսնեմ այստեղի հրաշալի բնությունը, ընդ որում Փարվանա լիճը։ Сегодня у нас в гостях находится посол Соединенных Штатов Америки в Грузии. Была встреча Амгебели, председателя Сакрабуло, с послом и его аппаратом и сотрудниками. Значит, темы обсуждали социально-экономические вопросы, которые касаются непосредственно Ахалкаласского муниципалитета. Мы все объяснили, переговорили. Обсуждались эти, как его, вопросы, связанные с помощью, которые международные организации дают Грузии, в том числе, конечно же, Ахалкалаки, насколько люди это знают, насколько люди информированы, это тоже было сказано, люди знают, люди информированы, люди работают на эту тему, такие организации, как Мерси Корпс и так далее, которые работают по этой программе, и посол также было отмечено, что создание рабочих мест, это очень важно для муниципалитета, и в этом направлении мы бы попросили, чтобы какая-то помощь все-таки была оказана в создании перерабатывающего сектора сельского хозяйства, которое возможно в Ахалкалаке, допустим, тот же картофель. И вот эти вопросы, которые они, он у себя записал, и мы можем это обсуждать, мы можем на эту тему говорить, что вот перерабатывающий сектор для нас очень важен, чтобы мы сделали рабочие места, это налоги и так далее. Про туризм было сказано много чего, что есть потенциал для туризма, сегодня делаются дороги, которые с Варзией соединит Ахалкалакский муниципалитет и так далее, чтобы туризма было больше, была развита туристическая инфраструктура, чтобы люди имели бы рабочие места и смогли бы нормально жить. Դեսպանի այցն Ախալքալաք կարևորեց նաև Ախալքալաքի մունիցիպալիտետի Սագրեբուլոյի նախագահ Համլետ Մովսեսյանը։ Նախ եւ առաջ շատ ողջունել է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանը Վրաստանում Յան Կելլին այցելել էր մեր տարածաշրջանը, սա նրա առաջին այցելությունն էր։ Եվ հիմնականում մեր խոսակցության թեման անգեծ ասած ծանության կարգավիճակով էր, նաև քննարկեցինք սոցիալ-տնտեսական ոլորտին վերաբերող հարցեր, թե ինչպես են այստեղ ժողովուրդը ապրում, ինչ դժվարություններ կա, ինչ է կատարվում, և մենք նշեցինք, որ այսօրվա դրությամբ իհարկե որպես բարձրադիր լեռնային շրջան ապրում են իրենց բնականոն կյանքով, ինչպես մնացած տարածաշրջաններում, խնդիր կա հիմնականում աշխատատեղերի ստեղծման համար, եթե հնարավորություններ կլինի, որպես այստեղ կատարվեն ինվեստիցիա, իհարկե կառավարությունը այս ուղղությամբ մտածում է, խնդիրը հիմնականում կայանում է աշխատատեղերի ստեղծման վերաբերյալ, որը յուրահատուկ է Վրաստանի բոլոր տարածաշրջաններին։ Եվ խոսվեց տուրիզմի զարգացման վերաբերյալ, ինչ պոտենցիալ հնարավորություններ կա շրջանում, որպեսզի նաև տուրիզմը զարգանա։ Մենք նշեցինք, որ ունենք շատ տեսարժան վայրեր, կան լճեր, որտեղ նաև ինքը ցանկություն հայտնեց, որ նաև պիտի հաջորդ անգամ կա, նաև Փարվանա մեր տապածքուրին և բնակչության հետ։ Նշվեց նաև, որ մեր գյուղատնտեսական մթերքները որպես ալպյական տարածաշրջան, և Պանիրը, Եմիսը,
և մեգրը և քարտոֆիլը այս ուղությամբ իհարկե կան որոշակի քննություններ, չնայած որ այս տարի բավականին ռեալիզացիան մեր բնակչության կողմից, բայց քանի որ նաև բարձր բերք է ստացվում, այս ուղությամբ նույնպես կան որոշակի քննություններ։ Հիմնականում այս թեմաների մասին նաև նշվեց, որ դպրոցները, որոնք այսօր դուք գիտեք, որ մեր բոլոր և հայկական և մնացած դպրոցները ֆինանսավորվում է պետության կողմից, իմ այն հարցին, որ Ամերիկայում կա, որ ազգային դպրոցները ֆինանսավորվում է պետության կողմից, պատասխանեց, որ ոչ, և ուրախացա, որ այսօր այս ուղղությամբ պետությունը ազգային դպրոցների համար կատարում է նաև իր պետական բյուջեից ֆինանսավորում։ Նշվեց նաև, որ մենք որպես դոտացիոն շրջան ենք այսօր Ախալքալաքի և Նինոս Մինդայի շրջանները համարում են դոտացիոն շրջաններ, և հիմնականում մեր ֆինանսավորումը կատարվում է պետության կողմից։ Կատարվում են իհարկե ասֆալտապատման աշխատանքներ, նշվեց, որ քաղաքում մենք այս տարի համարյա ասֆալտապատման աշխատանքները կվերջացնենք, և մոտ 30-35 կիլոմետր այս տարի մենք դեպի գյուղերը, ինչպես դուք գիտեք, Գումբորդոյի աշխատանքները, ճանապարհը արդեն սկսված է նաև Արագվայից դեպի Պարալետ տանող ճանապարհը, որը նաև շարունակություն է ունելու դեպի Բեժանոյի կողմերը։ Այս հիմնականում այս քննություններին, և հիմնականը նշեմ, որ ծանոթության, քանի որ նա իր առաջի այցելություններ մեր տարածաշրջանը, ծանոթության կարգավիճակով շատ հաջելի, շատ տպավորված, ինչպես նաև վրաց-ամերիկյան հարաբերությունների մասին նշվեց, որ այն մոտեցումը, որը եղել է նախկին տարիներին, նոր նախագահի, Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից կլինի նաև նույն կերպ այդ հարաբերությունները վրաց ամերիկյան, սպասենք, և ինքն էլ ասեց, որ իհարկե ձարից որպես այդ երկրի տեսման Վրաստանում ինձնից ինչ կախված է, պետք է աշխատենք, որ այդ հարաբերությունը էլ ավելի խորացնենք։ Այնուհետև դեսպան Յան Կելիի գլխավորած պատվիրակության անդամներն այցելեցին քաղաքի Սուրբաճ եկեղեցի, որտեղ նրանց ջերմությամբ ընդունեցին արժանապատիվ քահանաներ Տեր Եղիշե Հարությունյանն ու Տեր Տաթև Մարուկյանը։ Բարձրաստիճան հյուրերը մոմեր վառեցին և հոգևորականների հետ համատեղ աղոթք բարձրացրին առ Աստված։ Սուրբ խաչիվը սաղաչես ու գստերես իսովով, պրգեսցե մեզի մեղած և կեցուստեր շնորհիվ օրհնության յուրով, ամենակալ Տեր Աստված մեջ կեցոյ ողորմյա։ Բաբանի չեվույս ավադածելոց Քրիստոս Աստված մեր, պայա բապանյա համան Քրիստոսնյա, ժողովուրդ սազ զնդովնյա պատվական խաչիր գոյի խաղաղության։ Հրգյա որդի ես սուրբ ոգիտ, աժվ շավիդյանը սավիդենից ամեն, զգորզը սերած մեր ոթուղի գարայի մեզտեր, Զգորդը սերած մերոց հաջողյակ միստեր։ Ջավախքի և ծալկայի ընդհանուր առաջնորդական փոխանորդ հոգեշնոր հայր բապկեն Վարսապետ Սալբյանը ներկայացրեց եկեղեցու պատմության ու գործունեության մասին, քանի որ հայ առաքելական Սուրբ եկեղեցու սովորության համաձայն այժմ մեծ պահքի շրջանն է, ուստի և Քորանի վարագույրը մինչև Սուրբ Զատիկ փակ է լինելու։ Մի քանի րոպեով բացվեց վարագույրը, և բապկեն Վարդապետ Սալբյանը ներկայացրեց այն մասին, որ բոլոր հայկական եկեղեցիներում Քորանին Մարիամ Աստվածամայրն է Հիսուս Մանկան հետ պատկերված, որը խորհրդանշում է Աստվածամոր մեծությունն ու մայր լինելը նաև եկեղեցու համար, որից հետո հոգևոր դասի ուղեկցությամբ դեսպան Յան Կելլին և իր աշխատակիցները գնացին Ջավախքի և Ծալկայի ընդհանուր առաջնորդարան, այնտեղ ևս փակ հանդիպում տեղի ունեցավ հոգևորականների հետ։ Այո, այսօր Ամերիկայի Միացյալ Նահանգների արտակարգ և լիազոր դեսպանը Վրաստանում այցով գտնվում էր Ախալքալաքում, և իր պաշտոնական հանդիպումներից զատ տեղական իշխանությունների հետ և նաև լրագրողների հետ նաև այցելեց հայ առաքելական մեր եկեղեցի Ախալքալաքի Սուրբ Խաչ եկեղեցում մենք միասնաբար աղոթեցինք, և նաև մեր առաջնորդական փոխանորդությունում հանդիպում ունեցավ մեր Ջավախքի առաջնորդական փոխանորդ հայր Բապկեն Վարդապետի և մեր հոգևոր դասի հետ, և բարի զրույց տեղի ունեցավ, և փոխադարձ այսպես ծանոթություն եղավ,
որոշակի անդրադարձով ծանոթացավ հայ հրակելական եկեղեցու գործունեությանը Սամցխի ճավախքի տարածաշրջանում, ախորքալակում, շատ հաճելի էր իհարկե տեսնել Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանին Վրաստան մեր եկեղեցում, հյուրընկալել մեր մոտ իհարկե սա գեղեցիկ տպավորություն էր մեր համար։